1915 թվական, ապրիլի 24։ 1,5 միլիոն կյանք։ Ովքեր էին կազմակերպիչները հայոց Մեծ Եղեռնի։ Այս եռյակը։ Ներքին գործերի նախարար Թալեաթ Փաշա։ Նա էր այս ոչնչացման ծրագրի գլխավոր հեղինակ։ Նրա ստորագրությամբ սկսվեցին մահվան երթերը դեպի Դեր Զոր։ Նա ասում էր. Ես կթողնեմ միայն մեկ հայ, այն էլ թանգարանում։ Էնվեր Փաշա ռազմական նախարարը։ Նա դավաճանեց իր իսկ հայ զինվորներին զինաթափելով ու սպանելով նրանց։ Նա էր պատասխանատու բանակում հայ զինվորների զինաթափման, նրանց գնդակահարությունների համար։ Նրա երազանքը պանթուրքիզմն էր, որի ճանապարհին հայերը պետք է վերանային։ Ջեմալ Փաշա արյունարբու մականունով, այսինքն արյունից հարբող, վերահսկում էր դեպի անապատներ ուղարկված մահվան քարավանները։ Նա երկրի գլխավոր ծովային նախարարն էր։ Սիրիայի 4-րդ բանակի հրամանատար նա անմիջականորեն վերահսկում էր աքսորի ճանապարհին հայերի դաժան սպանդը։ Իհարկե վերջում երեքն էլ սպանվեցին հայ վրիժառուների կողմից։ Պետք է հիշել ու ճանաչել մեր գլխավոր թշնամիներին։